Ես պաշտպանության նախարարության հետ ձեզանից գրեթե յուրաքանչյուրի հետ ունեցել եմ բազմաթիվ առիթներ աշխատելու և այն ժամանակ, երբ ծառայել եմ պաշտպանության նախարարությունում և դրանից հետո, երբ աշխատել եմ Հանրապետության նախագահի աշխատակազմում, որովհետև մենք ունեցել ենք բազմաթիվ միջոցառումներ, որ իրականացրել ենք միասին, բազմաթիվ ծրագրեր, որ իրականացրել ենք միասին։ Իհարկե, ցանկացած տեղ, որտեղ Հանրապետության նախագահ հանձնարարի իր քաղաքական դիմակցին աշխատել, դա պատիվ է և մեծ պատասխանատվություն։ Ես վստահ եմ, որ մենք անպայման հաջողելու ենք։ Հանրապետության նախագահը շատ հստակ ուրվագծել է, նշել է այն ուղղությունը, որով պետք է զարգանա հայոց բանակը, և կարծում եմ, որ լրացիչ քննարկումների և աշխատանքի արդյունքում մենք կվերջնականացնենք դրա իրականացման ձևը։